Մենք կրկին Նարեկացի միությունում ենք եւ մեր երկրորդ հանդիպումն է Թումանյանի մասին երկխոսության թեմայի շրջանակում։ Այստեղ լսարանում կան մարդիկ, որոնք նախորդ անգամ ներկա էին, մարդիկ ունենք, որ նորեն շնորհակալություն եւ ուրախ ենք, որ արդեն կամաց-կամաց այսպես ավանդույթը ձևավորվում է եւ վստահ եմ, որ ամեն անգամ լսարանը էլ ավելի մեծ է լինելու։ Շատ կարճ նախորդ անգամ մենք խոսել ենք Թումանյանի Արևմտյան Հայաստան կատարած առաջին ճամփորդության մասին, դա 1914 թվականն էր, երբ Թումանյանը հատուկ առաքելությամբ, գաղտնի խմբով, հատուկ հանձնաժողովի կազմում եղավ, անցավ ռազմաճակատի բավական լայն գծով, տեսավ եւ արտանագրեց որպես ականատեսի իր վկայությունները, թողնելով իր ճամփորդական առաջին օրագրում։ Եվ պարոն Դեմանը օգնեց մեզ ընդհանուր համատեքստում հասկանալ այն կծկտուր տվյալները, որոնք Թումանյանը թողել էր, գրառել էր, եւ նաեւ այն ապրումների ամբողջ հուզական միջավայրը, մթնոլորտը, որ կարող էր լինել եւ ինչպես կարող էր դա արտահայտված լինել բանաստեղծ մարդու ներաշխարի վրա, եւ որտեղ է, որ Թումանյանը լռել է շատ տեղերում, որտեղ է, որ ուղակի այդ լռության մեջ փորձել է մոռացության տալ, կամ հակառակը շատ օբյեկտիվ աչքով, դիտակետով տեսել, արձանագրել է առանց գրեթե վերլուծությունների, այսինքն սուտ վկայություններ թողնելով եւ թողնելով այդ եզրակացությունները, վերլուծությունները հետագա սերունդներին, գուցե նաեւ պրոֆեսիոնալներին։ Այսօր մենք շարունակելու ենք մեր զրույցը արդեն Թումանյանի երկրորդ ճամփորդության վերաբերյալ, որ արդեն Արևմտյան Հայաստան կատարեց Թումանյանը 1915-ին, հունիսին, ըստ իր առաջին արձանագրության, որ օրագիրը, երկրորդ ճամփորդական օրագիրը բացվում է, Թումանյանը տալիս է 1915 թիվ հունիսի 8 իգդիր։ Ի տարբերություն առաջին ճամփորդության, որ բավական հստակ կար կազմը, թե ովքերով են մեկնել ռազմաճակատ, ավելին, մի քիչ շուտ, մի քիչ ուշ տարբերություններով ժամանակի մամուլը խոսել է այդ խմբի մեկնման մասին, գուցե երբեմն նպատակները քողարկելով, թե ինչու են նրանք մեկնում։ Եվ ավելին, մենք նախորդ անգամ միասին քննեցինք, մի լուսանկար, որ մեկնելուց առաջ անգամ խումբը 5 հոգուց կազմը բաց լուսանկարվել է եւ փաստ արձանագրվել է նրանց գործունեության մեկման։ Ի տարբերություն առաջին ճամփորդության, երկրորդ ճամփորդությունը եղել է բացարձակ լռության մեջ։ Ժամանակի մամուլը ոչինչ չի տալիս այդ ճամփորդության մասին։ Ավելին ասեմ, բավական բարդ է եղել պարզելու, թե Թումանյանը ում հետ մեկնեց, որովհետև իր թողած գրություններում ևս դրանք մշուշված են։ Քանի որ Թումանյանին ճամփորդության որոշակի կետում վանում նաև, որտեղ ինքը երկու շաբաթ եղավ այդ ճամփորդության ընթացքում, 15 օր, նրա հետ օրեր է անցկացրել նաև Փանոս Թերլեմեզյանը, Թերլեմեզյանը հուշեր ունի թողած Թումանյանի մասին, եւ այդ հուշագրությունից մենք իմանում ենք, որ առաջի խմբից Հովսեփ Խունունցը երկրորդ անգամ եւս Թումանյանի հետ գործողված է եղել։ Այլ անձանց մասին տեղեկությունները լուրջ են, լուրջ են նաեւ վավերագրական նյութերը, այս դեպքում լուսանկարչական, այսպես ասած, արձանագրությունները։ Սակայն այսօր պարոն Դեմանը մեզ նյութին զուգահեռ պիտի ներկայացնի նաև լուսանկարներ, որոնք գրեթե համաժամանակյատիրույթում, կամ այսինքն այնտեղ, որտեղ Թումանյանը գործում էր, այդ շրջանի դրվագների լուսանկարներ են։ Որոշ լուսանկարներ գուցե շատերիս ծանոթ լինեն, բայց վստահ եմ, կան լուսանկարներ, որոնք բացարձակապես նոր են։
Եվ մի վկայություն էլ Փանոս Թերլեմեզյանի հուշագրությունից արձանագրեմ եւ արդեն կանցնենք բուն օրագրությանը։ Թերլեմեզյանը իր հուշերում նշում է, որ Թումանյանը Վանում իր ուղեկցությամբ եղել է Մհերի դուռը, տեսել է, բարձրացել է ուրարտական այդ բերդը տեսնելու, բավական երկար մնացել է այնտեղ եւ ասում է, ես գնացի նրանց Կիզիչ արևից, որովհետեւ տեսարանը շատ շքեղ է եղել եւ Կիզիչ արևից պաշտպանելու համար, հուշելու, որ ժամանակն է, որ իրենք իջնեն այդ վարձունքից, արեցի մի քանի լուսանկարներ նրանց տարբեր դիրքերով եւ ասում է, որ հաջորդ օրը նրանց է փոխանցել լուսանկարները։ Ցավոք սրտի մեզ համար միջև այժմ անհայտ են այդ լուսանկարները, որ արել է Փանոս Թերլեմեզյանը։ Հիմա 1115 թիվ հունիս Իգտիր անդեմը, որտեղից եք ուզում բացել էջերը։ Օրագրի մեջ ամենահետաքրքիր տողերից մեկը դա Փանոսին, ասում է, թե քանի միավոր ինչ ծավալի պետք է լուսանկարչական թուղթ տալ, եւ պետք է տալ նաեւ այդ սլայդերի համար ժելատինիս նեգատիվներ, այն ժամանակ ապակի էր դա, ու հասկանում ենք, որ ֆոտո արձանագրողը, լուսանկարչական արձանագրողը այդ ժամանակ տեսարանների, այդ սարսափների ամենայն հավանականությամբ Փանոս Թերլեմեզյանը, մենք նախորդ անգամ խոսեցինք, որ գաղթականական ալբոմը, որի մեջ կային այդ սարսափազդու տեսարանները, գաղթականները, սպանված հայերը, խմբակային սպանությունների տեսարանները, մենք չգիտենք ով է, եւ այս մեկ տողը մեզ բերում է դեպի ավելի բացահայտում, որ թերևս գաղթականական ալբոմը, որը 16 թվականի լույս տեսավ, եւ այս մեկ տողը շատ կարեւոր հուշում է, որ տրվել է նյութ լուսանկարչությամբ զբաղվելու հենց Փանոս Թերլեմեզյանին։ Այստեղ նաեւ մեկ ուրիշ նկարիչ, ոչ թե լուսանկարիչ, Աղիկյանի անունն է հիշատակում, Վանեցի էր նորից, բայց այս դեպքում ավելի հակված ենք Թերլեմեզյանին, որովհետեւ Թերլեմեզյանի հավաքածուն պատկերասրահում բավական հարուստ է տիպաժներով գաղթականների, եւ ամենայն հավանականությամբ նաեւ լուսանկարչական աշխատանք է արել, բայց եկեք մի պա նորից մտնենք Թումանյանի շապիկի մեջ, ավելի շուտ դառնանք նրա աչքերը։ Եթե 14 թվականի սկզբին դա մտավորականներին, ովքեր երբեք չէին տեսել պատերազմի սարսափներ, չէին տեսել իրենց այդ տարիքային բանը, որ նաև մենք ռուս-թուրքական պատերազմը չգիտեին, երիտասարդ են եղել կամ չէին ծնվել, շատ փոքր են եղել, եւ տեսեք, մտավորականներ, ովքեր բանաստեղծություններ էին գրում, թղթակցում էին, մտավորական բանավեճներ էին իրականում, նրանց համար պատկերացումը կար պատերազմի սարսափների, բայց նրանք դեռ չէին բախվել այդ սարսափներին, ականատեսները չէին եղել այդ սարսափների, եւ առաջին մասը մենք մինչեւ 14 թվականի վերջներ, Սարիղամիշի ճակատամարտ, երբ որ նշեցին, որ Թիֆլիզը պատրաստում էին տարհանել, որովհետեւ Էմվերի երրորդ բանակը պատրաստում էր կարսով դուրս գալ դեպի Թիֆլիս, նույնիսկ այնտեղ, այո, պատրաստում էին տարհանվել եւ էվակուացնել, բայց դա տեղի չունեցավ, որովհետեւ ցտաշուն ձմեռը ուղղակի սառեցրեց երրորդ բանակի զինվորների 1/3, ուղղակի ցտից մահացավ, մնացածը շրջափակման մեջ ընկավ, բայց հիմա նորից դառնանք Թումանյանի ականջներն ու աչքերը, այս անգամ ավելի սարսափելի արձանագրումները, որ արել է Թումանյանը, բացառիկ են իրենց սկզբնախյուրային արժեքով, բացառիկ են որպես արձանագրում։ Թումանյանը վերլուծություններ համարյա չի կատարում, դա փաստահավաք խմբի ներկայացուցիչ նոթեր են, այստեղ միշտ է ունեցած, նա հիմնականում գրել է այն, ինչ որ լսել է, նա չի մեկնաբանում, չի վերլուծում, եւ ամենակարևորը, որը աչքի է զարում, միգուցե նկատ են ունենում շատ ընթերցողների համար, պետք է նկատենք Թումանյանի անաչառությունը, շատ հետաքրքիր է, եւ սա իսկապես իրական մտավորականին շատ բնորոշող եւ վայել մի հատկություն է, նա անաչառ է նույնիսկ հայերի դեմ իրականացված բռնության մանրամասնությունները նկարագրելիս, դա ֆանտաստիկ մի բան է, նա չի անիծում, անեծք չի ուղղորդում, չի պիտակավորում եւ այլն, դա կարող էր անել որպես հայ մտավորական, որպես հայ անձ,
բայց անաչառությունը այստեղ շատ կարևոր է, որովհետև նա արձանագրում է պատմություն որպես անաչառ կողմ։ Դա շատ կարևոր է, որ մեզ պատմությունը մաքուր ձևով է գալիս, նա չի փորձում սպիտակեցնել հայերին, չի փորձում թուրքերին և քրդերին պիտակավորել, չնայած այն ինչ որ նա նկարագրում է, հասկանալի է զո ով է և ով է ոչրագործը, բայց մեր պատկերացման մեջ, պատերազմական իրավիճակում, ցեղասպանության իրավիճակներում մենք նկատում ենք, որ այդ նկարագրության մեջ ամեն ինչ 100% չի։ Հիմա իմ խոսքերը խնդրում եմ ճիշտ հասկացեք, այն իրավիճակը, որը ստեղծվել էր և որ արձանագրել և փոխանցվել է Թումանյանի կողմից, մեզ ներկայացնում է պատերազմի եղեռնի ցեղասպանության սարսափները բոլոր մանրամասնություններով։ Չէ, մենք ունենք մի պատկերացում, որ այո, թուրքերը, քուրդերը ոչակորձներ են, եկան, սպանեցին, մորտեցին և այն, բայց այդ դաշտի մեջ, որտեղ հայտնվել էր այդ սարսափները, որ ականատես էր դարձել Թումանյանը և ուղեկցող անձերը, իսկապես բերում են այն համոզմանը, որ թե պատերազմները, թե զանգվածային սպանությունները միանշանակ մենք չենք կարող ընկալել, որովհետև այնտեղ նրբությունները, մանրամասնությունները գալիս են, բախվում են ևս մի կարևոր մի երևույթի, ֆենոմենի, դա պատմության ներկայացումն է պատմաբանների կողմից, դասագրքերի մեջ, բուհական դասագրքերի, թե ակադեմիական հատորների, և տեսնում եք անհամապատասխանելիությունը ականատեսի վկայության և այն ինչ որ պատմաբանն է փորձում մաքրված, զտված, հոտվածի մենագրության տեսքով ներկայացնել, 4 շարվածք, այդ շարվածքի մեջ կորչում է ամենակարևոր մարդկային ապրումները, հենց այդ ապրումներն է գրանցել Թումանյանը 15 թվականի հունիս-հուլիս ամիսները։ Դեք ամենաանմարդկայինը, որ կարող եք պատկերացնել, ամենաանմարդկայինը, դա կարող եք դուք տեսնել Երևանի նահանգում Էջմիածնի մարտաճարի շուրջ, անտառի հատվածում, անտարկա ժամանակին, Ներսիսյան անտառն է, դա այնտեղ մեծ Ներսիսյան ծրավազան կա, լիճն է, որի շուրջ եղել են անտառներ, բայց ես ուղղակի չեմ կարող երևակայել նույնիսկ թե ինչպես կարող էր մարդը, հումանիտար նկատմամբ մարդասիրական օգնություն ցուցաբերող մարդը տրավմայի չենթարկվել և կասկած անգամ չունենաք, որ նրանք հոգեբանական մեծ հոգեցնցում են ապրել, այսինքն պոստտրավմատիկ այդ հոգեցնցումը, որ կա, վստահաբար բոլորը ունեցել են, կին թե տղամարդ, տեսնելով այդ մահվան դաշտերը, տեսնելով վերապրողների, երեխաների ճակատագիրը, անհնար էր հոգեցնցում չաբրել։ Եվ մենք ունենք մեկ օրինակ այդպիսի մեր մտավորականների դեպքում, որ հոգեցնցում է բացահայտ ապրել և լուրջ հոգեբանական ճգնաժամի մեջ հայտնել, Մարտիրոս Սարյանի մասին է խոսքը։ Մարտիրոս Սարյանը համարյա մոտ է եղել խելագարության, այսինքն անգիտակից տեղափոխել են Երևան, նրան ուղղակի մեկուսացրել են, որովհետև չի կարողացել այդ տեսարաններին ականատես լինել և մնալ հոգեկան առողջ վիճակում, այսինքն ոչ թե թուլության մասին է խոսում, այս ասում է, թե ինչքան մարդը խոցելի է եղել հոգեբանով, այդ ամեն ինչը ամենով տեսնել, Թումանյան տեսել և արձանագրել է ամենօրյա ռեժիմով։ Դեք փոքր ժամանակ մեծ տատս, որ 2 անգամ կարսից փախել էր, շատ վատ իրադարձություն նկարագրելիս, շատ վատ է, որ օրասական վիճակ է, մի արտահայտություն էր ասում, ասում էր, մերը մանուկ նորացել, այսինքն այնպիսի վիճակ է, որ մայրը սեպական զավակին հրաժարվում է սեպական զավակին, չի ուզում ընդունել և պատրաստ է հրաժարվել, մի գուցե հանուն իր կյանքի, մի գուցե այդ երեխայի կյանքի, և որ զգում է, որ չկա շանսը, պատկերացեք երեխաները, չկա հնարավորություն և ծնողը գիտակցում է, որ հնարավորություն չկա փրկելու։ Եվ այս սարսափազդու տեսարանները նկարագրում է Թումանյանը, նկարագրում է դրվակ, թե ինչպես մայրը նստած է իր զավակների շիրիմների մոտ։ Մենք կտեսնենք այդ տեսարանները արդեն պատկերացնող Թումանյանի աչքեր։ Մենք տեսնում ենք տեսարան, երբ որ ամուսինը ծեծում է կնոջը գաղտական, ասում է, ուր են երեխաները, երեխաները կամ կորել են, կամ մահացածների հետ ուղղակի տարել են, մահվան սայլեր կան, հավաքում էին ամեն առավոտ։ Մենք տեսնում ենք, թե ինչպես հրաժարվում են երեխաներից թողնելով Գևորգյան Չեմարյանի մուտքի մոտ, Վեհարանի մուտքի մոտ, և ծառի հետևից մայրը ուզում է վերջին հայացքը ձգել երեխային։ Մենք տեսնում ենք, թե ինչպես գնում է անմարդկային առևտուր,
առևտուրջ ճակիրների մեջ նաև առանց ճակիրների, թե ինչպես սայլերին տեղափոխելուց դրամ են ուզում վանից տեղափոխելուց։ Այստեղ համատություն է անցնում, որոշ կազակների վրացիներ բերում են երեխաներ, որոշ հայեր բերում են դրամի դիմաց, մի մասին կես ճանապարհից են հիշեցնում։ Ահա այս բազմազանությունը, բազմաշերտությունը մեզ պետք է օգնի շիտակ ուղիղ նայելու եղելության աչքերին, այսինքն չգնահատենք դա մի դիրքից միայն, որովհետև եթե մեկ դիրքից են գնահատում, մենք չենք հասկանում այսօրվա իրականությունը, ամենադաժան բանը դա է։ Եթե որ չենք ուզում հաշտվել, թե ինչու այն ինչ որ այսօր տեղի ունեցավ, իսկ բազմաշերտությամբ, որովհետև մեր պատկերացումները շատ միակողմանի են այնտեղ։ Եվ Թումանյանի այս անգնահատելի գրանցումը իրադարձությունների որպես սկզբնախյու բացառիկ, որովհետև այստեղ նորովի ես նայում, նորովի ես վերաժևորում այն, ինչ որ կոչվում էր Կովկասյան ռազմաճակատ։ Դե գիտենք, որ Կովկասյան ռազմաճակատում թուրքերը կռվում էին ռուսների դեմ, ռուսները կռվում էին թուրքերի հետ, հայերը կամավորականներ էին, որոնք ռուսների կողմից էին, բայց պարզվում է այդպես չի։ Պարզվում է, դեռ լրիվ ուրիշ իրավիճակ է եղել ըստ Թումանյանի, ըստ ականատեսի, և ականատեսի վկայության արժեքը այն է, որ ցույց է տալիս կամավորների նկատմամբ մոտեցումը, ցույց է տալիս հայ բնակության նկատմամբ մոտեցումը, ռուսական զինվորականության, դրանց փոփոխելությունը, և մի շատ կարևոր հանգրվան կա, վերաբերմունքի փոփոխությունը կամավորների և ընդհանրապես արևմտահայերի հանդեպ, երբ որ չէր թույլատրվում անգամ գյուղից գյուղ նկարագրում է, գյուղացին արգելվում էր, այսինքն առաջի քայլերն են տեսնում մեկուսացնելու և սահմանագծելու վատ բառը այսօր բանով, ասում են այս գյուղի շրջանակից պետք է դուրս չգաք, պետք է գնաք Վան և այնտեղից չպետք է շարժվեք այս գյուղ։ Եվ դրա ամենավերջին հանգրվանը դա արդեն 17 թվականի մանիֆեստներ, որոշումներ, երբ որ արևմտյան Հայաստանի և Փոքր Ասիայի տարածքները, որոնք ռուսական զորքերը արդեն ռազմակալել էին, խստիվ արգելվեց գաղթական հայերի վերադարձը սեփական բնակարանները ինչքին և գույքին տեր դառնալու համար, դա համարվում էր արդեն կայսրության սեփականությունը։ Կայսրությունները ունեն իրենց աշխատանքային մոտեցումները, իրենց օպերացիոն կոդը, ինչպես հիմա քաղաքագիտության մեջ են ասում, այդ օպերացիոն կոդը շատ չի փոխվում։ Եվ մինչև լուսանկարները մենք կդիտենք մեկնաբանություններով, այդ օպերացիոն կոդը մենք տեսնում ենք նաև մեր օրերում։ Մենք երբեմն չենք ուզում հաշտվել, որ դա տեղի ունեցել և տեղի ունենում մեր աչքի առաջ, բայց համեմատականները ուղղակի աղաչում են, որ այդ համեմատականները լինեն, թե ինչպես առևտուր էր գնում գույքի հետ կապված, թե ինչպես թալանի էին մասնակցում սպաներ և զինվորներ, Թումանյանը նկարագրում է։ Բարձրաճան զինվորական է։ Մենք տեսնում ենք նաև մեր օրերում, մենք տեսնում ենք նաև մեր տարածաշրջանի դուրս ինչ է կատարում, դրա համար պատերազմի և ցեղասպանության սարսափները հասկանալու համար կրկին միշտ առիթը չեմ բաց թողնում, որպեսզի հորդորեմ և հուշեմ, որ ամենալավագույնը հասկանալու համար տեղ ունեցած ողբերգականությունը, դրա ծավալները, դա վերապրողների հուշագրությունների հետ ծանոթանալն է։ Դասագրքերը, ակադեմիական հատորները, դրանք բոլորովին այլ իրականություն են ներկայացնում։ Հուշագրությունը, երբ որ անձը փրկվել է մի քանի դրվակներով ստույգ մահվանից, այսինքն եւս մի դրվակ, ահա պետք է իրեն մորտեն, չեն մորտել, հրացանազարկանեն, չի եղել, փրկվել է անապատի տապից և հետագայում ընտանիք է ունեցել, նոր կյանք է ստեղծել, բայց գտել է անհրաժեշտ, որ իր հուշերը թեկուզ փոքրինչ տրանսֆորմացված, ձևափոխված, մոռացված, բայց եղերնի ամբողջ սարսափները հասկանալու համար պետք է կարդալ հուշագրություններ։ Մի բան, հա, միջև Էջմիածին հասնելը և միջև Էջմիածնի և Երևանի դաժան իրականությունը տալը, մենք ունենք այնտեղ Վանի մի փոքր, այսպես ասած, խաղաղ և երջանիկ ժամանակը, ապրիլ-մայիս ամիսների մասին է խոսքը, երբ որ վանեցիները հերոսական պայքար մղեցին և Վանի ազատագրման բերկրանքը մի պահ ապրեցին։ Այդ շրջանում Վանում 40 000-ից ավելի հայ կար,
Եվ այդ հաջողություն ունենալուց հետո այլ հատվածների հայությունը սրտապնդված հոսքով եկավ դեպի Վան։ Ես ուզում եմ պատկերացնենք, թե Վանը որքան խիտ սկսեց բնակեցվել։ 70 000-ից ավելի հայություն այդ շրջանում, կարծեք թե դեպի Վան է գալիս։ Եվ առավելապես Հայկեստանի հատվածը դիտարկենք, որովհետև ի սկզբանե Վանը ամեն դեպքում միատարր չէր բնակչության քանակով, հայերը իհարկե Հայկեստանի հատվածում էին հիմնականում, բայց քաղաքամեջում կային նաև քրդեր, քիչ տոկոս էին կազմում, բայց բնակվում էին այնտեղ։ Եվ երբ որ Թերլեմեզյանի մոտ մենք այդ հուշագրության և Վանի հատվածը կարդում ենք, մենք կարդում ենք Վանի այդ ուրախ ապրումներով օրերը, այսինքն ես ուզում եմ նաև մենք միասին պատկերացնենք, քանի որ Թումանյանի դիտանկյունից ենք նայում, նաև նրա կրկնակի եռակի ապրումները, այսինքն ինքը գնում է Վան, ճանապարհին տեսնում է սարսափներ, բայց հասնում է Վան, տեսնում է Վանում մարդիկ վերածնունդ են կարծեք ապրում, հույսով են լցված։ Այդ շրջանում Թումանյանը նաև մի քանի այդպիսի լավատեսական շնչով լի հոդվածներ է գրում, մի շատ հայտնի հոդվածը կա Վան ու Երևան, որ հենց այդպես էլ սկսում է Վան ու Երևան կնշանակի հայություն, այսինքն իր մեջ ինքը այդ լավատեսական բանը անդադ բարձր պահելով, որովհետև այնտեղ որտեղ ինքն էր, ամեն դեպքում հայությունը նրանից ակնկալում էր իմաստունի, հա, ամեն բան իմացողի, այսպես խորհուրդը, կարծիքը եւ այլն, եւ ինքը փորձում էր իր ստեղծագործական նյութերով այդ շրջանում վերջին օրը բանաստեղծություններ ինքը գրել, որը ի դեպ նաև Վանում այդպես մեծ ցնծության օրեր կազմակերպելիս իշարս այլ ոգին պնդեցնող ստեղծագործություններին, նաև Թումանյանի այս վերջին օրը ստեղծագործությունն էին կարդում, այսինքն ինքը տեսավ նաև այդ վերելքի հատված, այսինքն բուրըմ ոգևորության հատվածը, և երբ որ Թումանյանը վերադարձավ, վերադարձին անշուշտ ինքը հյուծված էր, ահա որ ճանապարհը ծանր էր եղել, այդ փոքրիկ-փոքրիկ ուրախության պահերին զուգահեռվել էր ահա որ պատկերները, որ ինքը տեսել էր, և արդեն երկրորդ հատվածը, հուլիսյան հատվածը, որ միանգամից, այսինքն Վանի անկումը, գաղթը, Վանի երկրորդ ծանր գաղթը և ահռելի գաղթականության հոսքը դեպի Իգրիրով, դեպի Էջմիածին։ Ես ուզում նաև մենք մի փոքր այդ հոգեբանական նաև էմոցիաների վայրի վերումներով պատկերացնենք, թե ինչ էր նշանակում, երբ որ նախորդ անգամ Հայկ ասած միամտորեն, բանաստեղծի միամտորեն շատ հաճախ Թումանյանը հավատում էր, որովհետև ուզում էր, որ այդպես լիներ, մեծ կայսրության նկատմամբ հավատը դրանով էր նաև պայմանավորված, որ պիտի հույս ունենալ իրապես այդ մեծ կայսրության հաջողության և այն, որ այդ կայսրությունը իր հաջողության ընթացքում քեզ չի լքի։ Եվ հետո, տարիներ հետո, երբ որ և ծերուկի մասին էստեղ խոսվում է, որ ծերուկը ոնց է կարգադրություն արել, ծերուկը նկատի ունի որոնցով դաշկովին, որ զսպի հայ կամավորական ջոկատներին, նրանցից զենքերը վերցնելով կամ ինքնակազմակերպման քայլերը դադարեցնելով, հետագայում արդեն մի քիչ ավելի ուշ Թումանյանը մի նամակ ունի Սերգեյ Գորոդեսկուն գրած, որտեղ ասում է. «Ես ուզում եմ իմանալ հիմա, որ այս սահավոր իրավիճակը տեղի ունենում, արդյոք ռուս ժողովուրդն է, որ թողնում է հայությանը, թե ցարի կամքն է այդպեսի»։ Եվ արդեն հուլիս ամսի երկրորդ կեսից Թումանյանը արդեն գալիս է Էջմիածին, որովհետև անընդհատ տեղացող լուրերը գաղթականների ահավոր հոսքի արդեն իրեն հասել էին Տապախմելայում, ինքը մի փոքր բժիշկները խորհուրդ էին տվել ծանր հոգնածության հետևանքով ձեռք բերած առողջական խնդիրները ապակինելու համար,
լինել այնտեղ եւ փորձել մի քիչ ապաքինվել, բայց շատ կարճ այդ հնարավորությունը ունեցավ Թումանյանը։ Եվ հետո արդեն ուղևորությունը դեպի Էջմիածին եւ Էջմիածինում եղած սարսափի մեջ ապրելը իսկապես երբեմն մեզ բերում է ասելու, որ մեկը լիներ շոշափեր տեսներ, ինքը ֆիզիկական գոյություն է, թե ոգի է, որ հոգի է, որ կարողացել է իսկապես այդ սարսափներին դիմանալ եւ ավելին որոշ բաներ արձանագրել։ Ես 1-2 մեջ բերում եմ ուզում անել, որ որպեսի այսպես նաև ընթերցվի Թումանյանից որոշ ուղիղ գրություններ։ Եվ ուզում եմ նախ այդ օրերին, հունիս 11-ին ընտանիքին գրած մի նամակ ունի փոքրիկ, որով Թումանյանը փորձում է ցույց տալ նաև Վանի եւ Հարակից տարածքի բնության գեղեցկությունը։ Ասում է՝ նոր ենք վերկացել, ամսի 11-ն է, Հաբաղայի դաշտումն ենք, Բայազետ աղա գյուղում, ավելի ճիշտ է Կուխքին, որովհետեւ գյուղն ավերած է։ Վաղը կհասնենք Վան։ Իհարկե շատ հետաքրքրական է, թե երկիրը ամեն բան ինչ որ կատարվում է։ Ոչ մի կենթանի գյուղ չկա, իրար կոտորում են ու կոտորել են, քուրդ ու հայ։ Բուսական ճոխության մասին մի գաղափար տալու համար ուղարկում եմ կակաչի թերթերից ծրարիս մեջ, իսկ եթե տեսնեք ինչ մեծության հիրիկներ ու հակիտներ կան, կզարմանաք, վայրենի իհարկե, համբույրներ ամենքիդ հայրիկ։ Եվ դրանից հետո դեր էլի Իգդիրի հատվածում Թումանյանը տալիս է մի քանի պատկեր, պատկերները դաժան են, բայց շատերը չեմ կարդա, մեկ-երկուսը կուզենամ կարդալ։ Թուրքերն ու քրդերը հայ գյուղերում կոտորելիս ամեն մի տեղ մի ձև են մտածել, մի տեղ հաչել են ու խփել կամ խորովել, ինչպես գործոտ և տիրամերիկ, այդ դրանք Վանի շրջանի գյուղերն են, միտեղ փորերը ճղել են ու աղիքներով զանազան խաղեր հորինել, վզներով, ոտներով փաթաթել են, միտեղ մորթոտել են, մի այլ տեղ գետն են ածել կապած վիճակում, մի այլ տեղ բոլորի երեխաներին ու կանանց կախել են իրենց տներում օճորքների գերաներից։ Վանի նահանջի ժամանակ, երբ բոլոր ժողովուրդը գնաց, բառավները մնացին իրենց դռներին նստած, վանեցիներից շատեր իրենց տները կրակում են, այնպես հեռանում, ոմանք էլ բանալիները տալիս են կամավորներին, թե դուք կրակեցեք մեր գնալուց հետո։ Մուշի դաշտից նահանջելիս կամավոր տաճկահայերը անցնում են Արճեշ և գյուղերին և գյուղերը իրենց տները տեսնելու, գնում են տեսնում բոլոր իրենց ընտանիքները, բոլորը մորթոտած թափված, իրենք էլ հրացաները դնում են կոկներին ու իրենց կտուրներին նստում, թե դու գնացեք, մենք պետք է մնանք, էլ չեն գալու, պետք է սպասենք, մինչև քուրդը ու թուրքը գան, մենք նրանց սպանենք, նրանք մեզ վերջանա, ու մնում են կտերը նստած։ Մեր վերումը ֆանտաստիկ է իր ծանրությամբ, անմարդկանությամբ, հատկապես վերջին դրվակը, որտեղ անդադ կարդում ենք այդ տեսարանները, անմարդկային մարդու, անմարդկային մոտեցումը մարդարարածի հանդեպ, բայց զինվորը չի ուզում շարունակի, նա արդեն ինքը իրեն մահվան դատավճիռ է ներկայացնում, տեսնելով, որ այլևս շարունակելու, ապրելու իմաստ չկա, նա ունի զենք, բայց այդ զենքի վերջի օգտագործումը, գիտակցելով, որ նա նույնպես զոհվելու է, նույնպես իր երկրային կյանք ավարտելու է, նստում է իր կտուրին, սպասում է ոճրագործին, որից կարող է իր վրեժը լուծել, բայց վստահ է նաև, որ չի շարունակելու ինքը ևս ապրել։ Այս մի քանի էջանոց ականատեսի վկայության կարևորագույն մասերից մեկը, ես հիմա ուզում եմ, չեմ կարող իրան չանդրադառնալ, դա արձանագրումն է զոհերի քանակի ըստ գյուղերի։
Հիմա ուզում ենք ասել, որ Թումանյանը, որ 15 թվականին վանում էր, 100%-անոր ճշգրտությամբ կարողացել էր արձանագրել, թե գյուղից ինչքան մարդ է սպանվել, թե զոհվել, իհարկե ոչ, դա ուղղակի այն ժամանակ էր անհնար, լիներ Թումանյանը, թեկուզ 50 հոգի լինեին Թումանյանի օգնականները, դա անհնար էր, որովհետև դուք տեսնում եք, թե ինչ է տեղ ունեցել, նահանջ կոտորած, մարդիկ անհետ կորում են, մի մասին գետն են նետել, և ամենանոխկալին, ամենասարսափելին, կներեք, ես չեմ կարողակի դա չանդրադառնալ, դա հենց ապրիլ ամսվա մեջ հայտարարված վերջին բնութագիր բարձ եմ գտնում ես հայերենին դա ներկայացնելու, որ պետք է մի հատ հաշվենք, տեսնենք, ինչքան է զոհվել, հետո կորոշենք, ինչ պետք է արվի։ Թումանյանը պատասխանը տալիս է նույնիսկ արձանագրելով թիվը մի քանի փոքրիկ շրջանի գյուղերի, բայց վստահ եղեք, որ դա ինքը հաթակ չէր կարող հաշվել, նա դա գրել է չունենալով փաստաթուղթ մայցյան ծխական ձեռքի տակ, հնարավոր է ինչ-որ մեկը բանավոր է նրան ասել, այդ բանավոր արձանագրել նույնպես ստույգ տվյալ չի, բայց արձանագրում եղել է, հենց այդ, սա կարող ենք հղում տալ, բայց 100%-անոց ճշմարտություն չի։ Եվ այս ամեն ինչի ֆոնին բերել վիճակագրական տեղալի հասցնել մարդկային ողբերությունը, համազգային վիշտն ու եղերնը, զուտ ստատիստիկ խնդրի վերածել, ուղղակի ես հիմա լսարանին հարգելով բառեր չեմ օգտագործում և չմեկնաբանեցի, հիմա էլ չեմ մեկնաբանեցի և հորդորեցի չմեկնաբանել, որովհետև դրա իրական պատճառները բոլորովին այլ էին և բոլորովին այլ նպատակ ունեին, հիմա ես ձեռնպակ կմնամ դրա մասին խոսել, այնուամենայնիվ վերադառնանք տեսողական նյութին։ Ես հիմա կներկայացնեմ լուսանկարներ, դրանք բարձրորակ են, բարեբախտաբար, և ամբողջ էկրանով կկարողանաք տեսնել, շատերը ձեզ համար նոր տեսարան են, ասենք, եթե դա չեք տեսել, որովհետև հավաքվել է տարբեր աղբյուրներից, սալոք սրտի նյութը ցրված է, վստահաբար նույն ձեռագիրն է լուսանկարչական, բայց մի մասը դուք կգտնեք պատկերասրահում, որոշ մասը ազգային գրադարանում, մի մասը Երևան քաղաքի թանգարանում, ազգային արխիվում, այսինքն 5-6 տեղ Հայաստանում այդ նույն հավաքածուն ծրված է, և շատ պատահական է եղել նույնիսկ գտնելու պատմություններ, օրինակ տեսեք 2008 թվականին, երբ որ հասկացա, որ ամենախոցելի մասը հայոց ցեղասպանության ներկայացնելու, դա տեսողական նյութի ճիշտ կարգավորումն ու ներկայացումն է, ով է լուսանկարիչը, որտեղ է արվել, ինչ տեսարան է, բնօրինակ է, թե բնօրինակ չի, արդյոք լուսանկարում պատկերվածը ուղղակի վերաբերում է հայոց ցեղասպանությանը, թե մտովի ժամանակին շատերը պատկերացրել են, որ այդպիսի մի տեսարան ու ուրիշտեղից վերել են, հարմարեցրել են հայոց ցեղասպանության թեման, և այստեղ շատ-շատ ականներ կային։ Բարեբախտաբար այդ 10 տարվա ընթացքում ոչ միայն մաքրեցինք, ոչ միայն դասդասեցինք այդ նյութը, այլև հայտնաբերեցինք տասնյակ բնօրինակ լուսանկարներ հենց 15 թվականից, անհայտ, և տարբեր աղբյուրներից կարողացանք բերել, իմի բերել, հավաքածուներ ստեղծել և հասկանալ տեսողական շարքը, թողարկվեց նաև 100 լուսանկարչական պատմություն հայոց ցեղասպանության մասին, որտեղ լուսանկարները արդեն վավերական են։ Եվ ես ամենակարևոր աշխատանքներից մեկն է, որ անիերուտը չեք տեսնի այդ աշխատանքը, բայց ճշգրտվել է լուսանկարների անձնագիրը կա, որտեղ կինոնկար ժապավեն ցավոք սրտի հասկանալի պատճառով չկա, բայց լուսանկարները շատ կարևոր են։ Հիմա մենք կտեսնենք լուսանկարներ, որոնք արվել են Էջմիածնում, Իգրիրը դա դաշտավայր է, և պատկերացրեք, պատերազմից հետո այդքան մարդկանց և կենդանիների մարմիններ, որոնք հարնվել են ստորերկրյա ջրերին, և նրանց մարմինը սովոր չեն, և երկրորդ հիմնական ջրից է եղել, տեսնում եք, այս դիզենտերիայի և տիֆով հիվանդներին հիմնականում սավանով էին պատում, և այսպես էին տալու անտառն է, մայր աթոռի շրջակայքում գտնվող անտառը, հիմա այնտեղ շինարական աշխատանքներ ունենում, դա չես խոսում է հոգեվորականներ, ամեն տեղ ոչխարում ձոր դերիզորում փորում է ոսկորի ուստարիսին, այստեղ հազարներով թաղված են Մայրաթորի և Էջմիածնի շրջակայքում։ Եվ ասում է հետաշկի մի տեղակ, ասում է հիվանդանում են երեխաները, ովքեր ծնողներ ունեն, ովքեր ծնողներ չունեն, չի հիվանդանում։ Սա երևի չեքի օգտագրում են, երբ ծնողեն տվել են այդ ջուրը, երեխային է տվել, դեպի հիվանդություններ է գնացիս, որպերը երևի այլ աղբյուրներից են օգտվել։
Այնտեղ Թումանյանը ունի քնամքի հատուկ հատվածներում, ասում է, որ մի պահ կա, ինքը կարգադրություն է անում, որ բացառել ջուր տալ, եթե այդ ջուրը եռացված չէ։ Եվ հատուկ մշակել էին փուլեր, որ պիտի եղած ջուրը անգամ, եթե ինքը ստուգել բնականաբար հնարավոր չէր, միակ տարբերակն այն էր, որ ջուրը պիտի նախապես եռացվեր, սառեցվեր, հետո նոր միայն որբերին տրվեր։ Ես լուսանկարը երկու առաջի անգամ եմ տեսնում։ Հիմա պատկերացեք, դուք մենքում եք մայրատողի չմիացին, հիմնական մայրուհին, հասնում եք այնտեղ, որտեղ լուսավորչի աչքն է, աչքումը, քարիցը, ճիշտ հակարակումը բնակելի տներ են, բնակելի տներ և դաշտ է, այս ամբողջը զանգվածային թաղումներ են, այս գրումները դրանք զանգվածային թաղումներ են, գաղթականներ, ովքեր մահացել են, սայլերով դուրս են բերել և թաղել են Էջմիածնի քաղաքի շրջակայքից դուրս, որը հիմա արդեն համարյա թե քաղաքի ծայրամասն է, այսինքն իր մասն։ Եվ տեսեք, Սմիտաճան է, հեշտ է կողնորշվել, այստեղ աչն է, հիմա տեղադրված, և ճիշտ հակառակումը մայրուղում, ամբողջ զանգվածային գերեզմանատար թաղումներ այստեղ են։ Այն գինու գործարանի կողմ։ Համարյա, այո, ճիշտ է, հատվածը, և այնտեղ են հիմա մարմինները, վստահաբար, որտեղ չունեցել ակվածը, մի մասն է նավորը մայրուղու տակի։ Ամբողջ շինությունը հիմա։ Նավորը մայրուղու տակի։ Էջմիածնում աշխատում են գերեզմանապահ խմբեր, ունիսկ լուսանկար կա այդպես, իրենք բահերով, սա անդատար աշխատել են, որովհետև այնտեղ եթե չունեն գերեզմանապահ խմբերը և այս գաղթականների մարմինները արագով են չհանձնվեն, հակա հիվանդությունները համար կոշի են ունիսկ բանան, որ դիզենտերիան բան չտարազում, դա ճրողի մեջ է, չէ՞, ամեն ինչը ջրերի հետ կարող է խառնվել, այդ ամբողջը պատկերացեք իր սասարկելի մի տեսարան է։ Չնայած այդ դրվագն էլ կա, Թումանյանը պատմում է, ասում է, այդ սկզբում հնարավոր էր լինում ուղարկավորությունները կազմակերպել այս մասսայական թաղումները, բայց հետո ասում է, այնքան արագ ու շատացավ այդ մահերի դեպքը և հողնել այնքան կոշտ էր, որ հաճախ այդ հողը փորողները իրենք հրաժարվում էին, որովհետև բարձր վարձատրություն էին ուզում, որպեսի խորը փորեն, շատ մակերեսային էին փորում, և ասում է, շատ հաճախ շատ դիրակներ ուղակի արևի տակ ուրճում և պայթում էին։ Ոնքան էլ, որ աշխատանքը համակարգված լիներ, ներկայ համառուսաստանյան քաղաքների միությունը, մոսկովյան հայերի օգնությունը, բայց այդուհանդերձ քաոսը ուղղակի աներևակայել էր։ Քաոս, որի ընթացքում կորչում էին որբերի սորտավորման, այսինքն առաջի խումբում կարելի է պետք է ընտրեիր, նրան կարող է, բայց կարողությունները սահմանափակ էին հենց մայրաթորի, և այնտեղ մի դրվակ կա, չէ՞, որ Դիլիջան անունը չիմանալով այլահամատար մտածում էր երեխաներին տարել են բոլորովին այդտեղ, այնինչ Դիլիջանում եղել է և Ալեքսանդրապոլում որբերի տեղաբաշխման վայրն է եղել, մեծ մասը կորչել են, հետո գտել են քույր եղբայր, ծնող և այն այդպիսի պատմություններ շատ կան։ Այս դրվակում տեսնում եք վանեցիներն են, որոնք հասել են մայրատոր, սպասում են ճաշին կամ մարդասիրական օգնության տրամադրման։ Սա արդեն Թումանյանն է, Գևորգյան Ջեմարանի նախասրահում է, այն որբերը, որոնց նկարագրությունը տալիս է, որ կարտացանին, որբերի քանակը, դա սարսափելի մի բան է, օրինակ Ալեքսանդրապոլի որբանոցները որ կան, 12,000 որբ, որբաքաղաք էին ասում, և այդ մուտքի մոտ միշտ հերթ կար որբերի, հերթերի լուսանկարները կա, ամերիկացի միսիոներներն լուսանկարել են, ուրեմն հերթի իմաստը այն էր, որ երեխեքը սրտաթոռ սպասում էին, որ ներսում մի որբ կմահանա, որից հետո տեղ կբացի, որ նրանք կարող են մտնել, և կան լաց լինելու տեսարաններ, երբ որ իրենց ներս չեն թողնում, քանի դեռ որովհետև հաշվարկված է ուտելիքով։ Պայեստում ամերիկացիները հաշվում են, մի քանի օր կարող են պահել երեխաներին, որտեղ 1-2 ավել է, նշանակում է 2 սովամահության դատապարտ։ Սա նորից մայրատորում է, տեսնում եք հումանիտար աշխատանքը կազմակերպող հանձնախումբը, որոնց հետ աշխատել է նաև Հովհաննես Թումանյանը, կան մի որբերն է, որոնց նկարագրությունը քիչ առաջ մեջ բերեց Վաղնիկից առաջ, սա Վաղնիկ տանում տեսանը, շատ կարևոր է Թիգենյայի կանոնների պահպանումը, օրինակ մի նկարագրություն կա, երբ որ ծնողը բերում թողնում է, իբր գտել է երեխային, իրենը չի,
սարսափազդրել, իմ որ երեխան մայր է կոչում, իրա նանին, նանին, ինչու՞ մարդի, ցուցադրած որ մայրը ինքն է, բայց կա որ բերում էին, որ երեխան անցնի գոնե մաքրման, ասենք խուզեին, լողացնեին, հետո գալիս հետ էր տան, ինքը չէր կարողանում դա կազմակերպել, բերում էր որպի անվանդար, թողնում էր մի քանի օր կամ մի քանի ժամ, երբ որ երեխային խուզում էին, հագցնում էին, լվանում էին, նոր գալիս վերջնում էր սեփական երեխան։ Աղջիկ երեխաներին է շատ դժվար եղել, քանի որ նաև այլ ոչիլի եւ այլ եւ այլն շատերին ստիպված են եղել մազերը կտրելու, երկար մազեր են ունեցել եւ շատերը դիմադրել են, ասել են ամեն ինչ կտանք, անգամ հալավ, այսինք վերնահագուստ է կտանք, միայն թե մազերից, ծամերից ձեռք մի տվեք։ Այս շենքերի բանում մենք ժամանակին այդպիսի նախագիծ էինք ուզում անել, ժամանակակից շենքը եւ այդ դրվակ իրար հետ փող լրացնող այսպես միաձուլման, ճիշտ վայրը շենքերը պահպանվել են, բայց չկան որտեղ, եւ ուզում ենք այսպիսի հետո առաջի լուսանկարչական շարք անենք, դա մի օր երևի տեղ կկազմակերպենք, որովհետեւ տեսողական շարքի այս որտերը, որոնք ոչ են մնացել, հետագայում նրանց ճակատագիրը իհարկե մենք չգիտենք, որտեղ անուն առանուն չգիտենք, մի մասը հնարավոր է արդեն դառնալով 20-25 տարեկան մասնակցել են հայինական պատերազմին, զոհվել են հայինական պատերազմի ժամանակ, դա արդեն 27 տարի մյուս ողբերգությունն է։ Սա ամենատիպիկ այսպես լուսանկարներից մեկն է, որ տեսնում ենք կմախկացած հյուծված երեխաներին, սովից և հիվանդություններից, բայց միաժամանակ տեսնում ենք նաև գտության քուրերին, կեսը մնաց, դեմքերը չենք տեսնում։ Հատուկ է արդյոք դա արել լուսանկարիչը ենթադրաբար Ֆանոս Թելեմիզյանը, որովհետև շատ հետաքրքիր կլիներ այս տեսարանի առաջ տեսնել նաև գտության քուրերի դեմքերը, թե ինչ է արտահայտում այդ դեմքերը, բայց չի նկարել, տեսնում եք մամինը կեսով չափակված է։ Իդեպ Թումանյանը նաև որոշ երեխաների անուններ, հավանաբար չգիտեմ, անունները իրեն գուցե հետաքրքիր են թվացել, գուցե որովհետև անունների նկատմամբ միշտ առանձնահատուկ հետաքրքրություն է ունեցել Թումանյանը, անգամ իր երեխաների անունները ընտրելիս պատմական աղբյուրներից էր ընտրում։ Ես կուզեմ կարդալ այդ անունների ցանկը, մի քանի անուններ, որ ինքը գրել է. Թանգիկ, Ազգուլ, Ջեյրան, Ռհու, Ադրինե, Շամրիկ, Ղումրիկ, Խուշուշ, Սիրվարդ, Ֆստուլ, Ցողիկ, Փայլուն, Պայծառ, Սինամ, Ֆրֆոր, Գուլիկ, Արման, Մասիս, Վանուհի, Քարմիլե, Զեփյուր, Ասմին, Կաքավ։ Ոս միաբանության շենքերից մեկն է, տեսնում ենք եւ զինվորականը հայեր են սրանք, դերևս համարուսաստանյան քաղաքային միության աշխատակիցներն են, գտության ուրերն են այստեղ, եւ տեսնում ենք հյուծված արևից արդեն թուլացած երեխաներ, թերևս այս ընտրումն է, երբ որ երեխաներին ընտրում են, թե ընտրում են, ընտրում են ովքեն ավելի կենսունակ, ովքեր կարող են վերապրել, ապրել, սա էլ եղել է ընտրության ամենադաժան պահը, դու չես կարող, դա նույն ինչը պատերազմի դաշտում, երբ որ տեսնում ես վիրավոր է, ունենում ես ստիպված ես ունենալ այն վիրավորին, որը կարող է ապրել, մյուսին դու ստիպված ես ուղղակի ընտրել կանդրություն կատարես և ժամանակը կյանք չծախսել, կյանք փրկել, որտեղ գիտես, որ շանսերը շատ քիչ են։ Կա նույնպես մայրատուղում է լուսանկարված, այսպիսի տեսարաններ, ամբողջ գաղթականները անտառի հատվածում, տեսնում եք հաստաբուն անտառը, որը չկա, մի մասը օգտագործվում որպես վարելիք, հենց ամառը, տեղացիների վերաբերմունքը, սա էլ շատ կարևոր է, այստեղ ես չեմ ուզենա համատություն անել, բայց ես ինչ-որ մի փոքր հպարտության բան կա, որովհետև Արցախահայության պարագայում արագ ինքնակազմակերպումը, որ հնարավորություն տվեց ժամանակի տեխնոլոգիաները, սոցիալական ցանցերը եւ մեր ինքնակազմակերպությունը ցույց տվեց, որ մեր մեջ դեռ այդ ուժը կա, ինչ էր տեղի ունենում 15 թվականին։ 15 թվականին տեղացիների մեծ մասը փորձում էր օգտակար լինել, բայց կային մարդիկ, ովքեր երբեմն եղել նաև սպանության դեպքեր, ցեցի են ենթարկվում, ասենք բանջարանոցները եւ մրկատու այգիները, վախտականները տեսնում են միշտ կա, բայց չեն թույլ տալիս։
վարձավճարները բարձրացնելը դա տեսանքն է աշտարակում Երևանում վարձավճարները բարձրացնում են եւ ելել նաեւ գողության եւ թալանի դեպքեր եւ գաղտականներից գողացել են ոսկեղենը զարտերը այսի դեպք եղել է օրինակ Պուշկինի Լեռնանցքում Ստեփանավան եւ գաղտականների քարավանը ուզեցել է դեպի Թիբլիզի ամսնի այն ժամանակ լորվա հայտնի հերոսակները որոնք հայտնի են չէ իրենց հաջողությունները արձակում են գաղտականական քարավանների վրա եւ հավանում են այն ճորնավորը վերել վերել այս կողմ։ Սա այն պատմությունները, որոնք պետք է խոսեն, չեն կարող ասեմ։ Այստեղ տեսնում եք տեսկեր երեխաների կոնկ կա։ Վստահաբար սրանք են երեխաները կամ ծնողներն են մահացած գտնվել առավոտյան, տեսել են, որ ծնող մահացած, բայց երեխան կենդանի եւ վերցրել են կամ մայրը ուղղակի բերել թողել է վեհարանի կամ գյուղական չիմարանի մուտքի մոտ եւ իրեն ստտնտուն էր կերակրել են երեխաներին։ Հիվանդանոցները, որոնք կազմակերպել են մայրատուրի շենքից ներս, իհարկե այն ժամանակ պատկանացությամբ, որովհետեւ այս ամբողջը մատակարարվել է պահեստներից, սնունդի զգալի մասը տվել է մայրատուրը իր պահեստներից, դա մի զարուհի տեսարանք է, երբ որ նկարագրում է Թումանյան, թե ինչպես հացը տալիս են երեխային, մի քանի քայլ անելուց հետո մայր երեխայի ձեռքից խրում է, ինքն է սկսում։ Ինքն է շարքն է, տեսնում եք, այստեղ հստակ երևում է պարս պիցայիս կողմ, սա Վեհարանի մայրատուրի հյուրատունն է հին, որտեղ արդյոք եպիսկոպոսն է մնալու, հին քաղաքային այգու տարածքը պարս պիցայիս կողմ, այստեղ արդեն հաղթականների ընտանիքներն են։ Սա էլ ամենասարսափելի նկարներից է, որ ժամանակին արտասահմանյան եւ ամերիկյան մամուլում շատ տարածվեց, ուղղակի արտատպվել է։ Մայրն է հինգ երեխաները կողքի, ինքն էլ հինգ երեխաները սավանով պատված եւ վերնագրել է տարբեր անգլերեն լեզվով, գեղարվեստականացված ներկայացնում է սարսափելի տեսանկյունը, անտառն են տեսնում մայրատուրը հարակից, մայրը եւ հինգ զավակները։ Ընդանեկար, ուրկին։ Սա էլ շատ տարածված նկարներից է, չեն կարող ասել մահացածը, ամենայն հավանականությամբ մահացածը, որտեղ արևի տակ որ մնացած մարդը չի կարող այսպես փակի տարվել, տեսել են, որ մահացածը ուղղակի փակել են դեմքը, մի օկուրը տեսնում ենք այստեղ, եւ տեսարանը, որ նկարագրում է Թումանյանը, սարսափելի է, դիակները բավարար հանում էին դիակարկերով, կարկեր են գալիս, սայլ էր անիշում, սայլ է գալիս էր, դրա վրա դնում են մարմինները, տանում թաղում են քաղաքից դուրս, տեսանք արդեն տեսարանը։ Բայց լինում էր, որ օրերով այդ դիակները մնում են կիզիչ արևի տակ, եթե Թումանյան նկարագրում է, թե ինչպես կորչում են այդ դիակները եւ ինչ սարսափելի գարշավորություններ ամբողջ այդ տարածքում։ Իքիտ խմբանակար, ուստեղ տեսնում են Թումանյանը, պետության բոլորի հետ խմբանակարը, Գևորգյան Չմարյանն է, դիտին պլանը։ Սնուն բաժանելու ժամն է, հիմնականում կանայք է մստեղ։ Ուկեն տեսնում եք Վեհարանի մայր աթորի շենքերից մեկը, որպերն են իրեն արդեն լողացրել են, տվել ամեկին մի օրինակ հագուստ, վտության գույրեր են այստեղ, ինչու էին լուսանկարում, կարևոր հարցը չէ, ինչու էին նաև գտության աշխատակիցները իրենք այդ լուսանկարների մեջ։ Բացի արձանագրումից, որ այսպիսի բան տեղ ունենում զարմելի, դա գիտակցում կա ժամերը, մենք հիմա չէ ամենահավետով հանում լուսանկարում են։ Մետանց ամեն մեկը ես որ այս վերջին 10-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 
Իմաստը նաև հումանիտար օգնության հավաքագրման համար, որը սա մեր սուրքի մամուլ, սա մեր միջազգային մամուլ,
եւ տպվել է ժամանակին բավականին շատ տարածուին այս լուսանկարները, որպեսզի Թրթնեսյանի ենթադրաբար մենք զգուշավոր ասում ենք, որտեղ այնտեղ մի տող կա, որ իրեն տվել են լուսանկարչական թերը դուք եւ տվել են սլայդերը, ապակի սլայդերի բաները, որպեսզի կարողանան լուսանկարել։ Հիմա այս շրջանում, եթե Սաքումանյանը տեսնում եք, որ այստեղ է, ինքը անդրադառնում է, որ Փանոսին տվեցին քեզ կամ մի լուսանկար համար, ամեն հնարավորությամբ հենց ինքը դարձավ։ Իսկ սնունդ մատակարարու կայաններ, այսպես էր կոչվում, Իգդիրում արդեն երբ որ գալիս են արևելյան Հայաստան, առաջին հետևը մատակարարում, հետո Երևանում, հետո Էջմիածնում, մեծ այսպես խազաններով, մեծ արմաներով ապուր էր պատրաստում, եւ այս տեսակ մատակարարումը հնարավոր լինում կյանքեր փոխել։ Պայիսներ հիմնականում սնունդների դարմայատուրն էր, ասեցի, եւ համառուսաստանյան քաղաքների միություն եւ Մոսկվայի հայերի միություն, իրենք էին ուղարկում այդ հումանիտարությունը սնունդի տեսքով, բայց ամառը պատկերացնում եք, թե տասնյակ հազարավոր մարդիկ, որ եկել են, թութի պետք է հավաքի, մրգերի պետք է հավաքի, ծիրանի, խաղողի ժամանակ, ինչը տեղ ունեցել դաշտերում եւ հարակից հատվածներում, դա եղել է միակ սննդի աղբյուրը։ Լորուն պարզը դա անտարբեր պետք է լիներ, որտեղ այդ ամեն ինչը կարողացել են եւ ամենասարսափելի ձմեռը պետք է պատկերացնեն ցուն, անոթևան, եւ սնունդ չկա, որ հասանելի լինի թեկուզ առանց գնելու։ Հիմա այստեղ տեսնում եք հիվանդություններից մահացածներին, որոնց մի մասին արդեն պատանկով պատրաստավորել են, այսպես պատատել են, մյուսներին կիսով չափ եւ լուսանկարել են այսպես, եւ նկատվում է, որ փոսերը ինչքան խորունգ չեն, որովհետեւ ամեն ինչ չես կարող համապատասխան նորմալ պետք է լինի, ասենք 1 մետր խորության եւ դամակերեսի վրա, եւ հիմա որ ինձ մնակավի մի բահ, երկու բահ քորելուց այստեղ նրանց մասում քնի դուրս։ Այսպիսի շարք, որը արձանագրվել է պատմության համար, սա հայտնի լուսանկարն է, անընդհատ պատկերել է թե ֆիլմերում, թե թերթերում, եւ այն նշում է հանագիտանումն է, սովետական հանագիտանումն է, հայերը Անկարայի, Անգորայի հատվածում, միակամս Անգորայի հատվածը չի, սա հենց Մայլատուրի անտառը, ասում է կանանց, տղամարդկանց դիակներ, մեկպասը հիվանդությունից մահացած։ Եվ նորից գալիս ենք երկրորդ այլ հրատարակությունը, այն ամերիկյան թերթից էր, նորից հրեպսիմիի տաճարն է, և արդեն, այսինքն ես լուսանկարը դիտելուց մեզանից բոլորը էր լսահանում, ես արդեն ամեն անգամ Էջմիածին գնալուց, միշտ այդ ձեռքի մոտ հասնելուց միշտ թեքում եմ դեպի ձախ, որովհետև ես արդեն գիտեմ այնտեղ ինչ է ձախ հատվածում։ Հիմա այս ցույց տալումը ոչ թե մենք սարսափում, տեսնում ենք, սարսափ ենք ուզում տարածել, մենք իրազեկում ենք ինչ կա, մենք չգիտեինք ինչ է, չէ՞։ Հիմա լսարանում գտնվող ցանկացած մեկը պիտի գնա Էջմիածին, անպայման հիշելու ես տեսան եւ հիշելու։ Որտեղ մեզ միշտ թվում է դերձորում է ամեն ինչ, հա՞, մեզ այդպես է թվում, որ դերձորում է միայն, որ այդ լույսը ոչ ֆորմերի կարող է գտնել, որտես ապացույց մասունքները հավատի միգուցե եւ զետեղել միտեղ եւ հուշարձան կառուցել, որովհետեւ երբ որ գերեզմանների վրա այս տուն կառուցում, մեղադրել չես կարող, մարդիկ չգիտեն, մարդիկ չգիտեն, որ կես մետր փորելու դեպքում կհանդիպեն զանգվածային թաղման տեսարանի։ Եվ պիտի ասեմ, որ բացի այս որբերի խնամքի եւ այլ աշխատանքները, որ վարում էր Թումանյանը, վերջին տարիներին դուրս բերվեց արխիվներից եւ նաեւ թանգարանախոր ցուցադրության մեջ ներառվեցին բազում խնդրագրեր, որոնք ցույց են տալիս այն մեծ շրջանակը Թումանյանի դիմողների, դիմատուների, խնդրագիր կազմողների, թե իրենք ինչ բազում նպատակներով կամ խնդիրներով կարող էին այդ ահավոր օրերին դիմել Թումանյանին։ Եվ պիտի ասեմ, որ անգամ եթե մենք այնտեղ դիտում ենք գտության քուրեր, կամավորներ եւ այլն, կային մարդիկ, իհարկե, որոնք աշխատում էին նաեւ վարձատրությամբ,
Դրանք հիմնականում լինում էին ուսուցչական կազմեր, տարբեր հաստատության ընկերության անդամներ։ Եվ մենք տեսնում ենք, որ այդ մարդիկ շատ պարզ բնական մարդիկ են և երբեք անտրտունջ չեն արել, չնայած որ իրենք վարձատրվել են այդ աշխատանքների համար։ Ես ուզում եմ ձեզ կարդալ շատաղցի ուսուցիչների գրությունը նամակը Թումանյանին, մի քիչ իր մեջ նաև բողոք ունի։ 1915 թվականի օգոստոսի 6-ին են գրում, Էջմիածնում, ասում են, մենք տեսնում ենք, որ նրանք, որոնք օրը աշխատում են մի քանի ժամ միայն, գնում են ճաշարան, օրը 3 անգամ ճաշում են առոք ու փառոք։ Տեսնում ենք նաև ուրիշ շինության մեջ աշխատող մեր գործակիցներ, էլի նույնպես ճաշում են ճաշարանում, ստանում են հագուստ եւ այլն եւ այլն։ Մենք եւ մերիները զուրկ ենք այդ բոլորից։ Մինչև այսօր մեր կերածն է եղել որբերի կերածից եւ մեր խմածը նույն թեյից, և երբեմն էլ անմաս ենք մնացել։ Վերջապես, մինչև այսօր մեզ տրվել է օրվա համար 15-20 աշխատավորի բաժին միայն կես վետրո սուպ։ Այս կյանքը չենք կարող տանել։ Խնդրում ենք այս մասին պետք եղած կարգադրության իրագործումը։ Էլ չեմ ասում եմ բազում գրագրությունները, որ Թումանյանը վարում էր միջազգային կառույցների հետ եւ այլն եւ այլն։ Եվ հաջորդ մեկ բանն էլ, որ ուզենամ այդ շարքից իրեն գրված գրություններից, այդ գրությունները բազմաթիվ են, այնտեղ անուն ազգանուններով կան, ընտանիքները գրում են, ամեն մեկը ինչի կարիք ունի, հագուստի, ցիգենայի պարագաներից, չգիտեմ, կոշիկից եւ մյուս բաներից, եւ թվում են ընտանիքում քանի հոգի են, տարեցները քանիսն են, երեխաները եւ այլն։ Մեծարկով պրոֆեսոր պարոն Թումանյան գրում է Ժիրար Պալասանյանը։ Ներեցեք, որ հարկադրված եմ մի անգամ էլ դիմում ունել ձեզ, ճիշտ որ միջոց մկաղթականաց նպաստի բաժանման գործին աշխատեցա, սակայն ստացածս օրավարձը հազիվ նահատակ եղբորս ընտանիքին օրապահիկ մկլա։ Արժմ ալ պարագաներու բերմամ ստիպեցա գործեն հեռանալ, վասնզի կուզեմ եղբորս ընտանիքը ուրիշ տեղ փոխադրել, սակայն վերջին առած վարձկս ամբողջովին եղած է 4 ռուբլի, այնպես որ չգիտեմ, թե այդքանով ինչպես հոգամ եղբորս ընտանիքի հոգսերը, մինչև որ մի տեղ կհասնեմ և գործ կճարեմ։ Ուսուցիչներուն բաժանելու համար ձեր տված գումարից ոչինչ չեմ ստացել, չնայած որ մեր ընկերներից մեկնողները իրենց բաժինը ստացան։ Ուստի պարոն Թումանյան, իմ հոգսերու հարկադրությամբ կդիմեմ խնդրելու, որ եթե կարելի է ինձ ալ փոքրիկ օգնություն մը ընելու։ Բարիք ննեք, որով կմնամ շնորհակալ եւ երախտապարտ ձեզ։ Ես ուղղակի ամեն անգամ այս նյութերը կարդալուց մի զարմանում եմ, մարդը ոնց չի խելագարվել։ Հա, ես չեմ պատկերացնում, եւ ամենասարսափելին, որ Թումանյանը սեպտեմբերի առաջին կեսին էր, 12-13-ին էր, երբ որ Էջմիածնից գնաց Թիֆլիս, և ընդամենը 2 օր հետո պիտի գնար դսեղ, որովհետև սպանել էին եղբորը։ Եվ պիտի Թումանյանը այս արարքից հետո պիտի գնար իր սեփական անձնական ողբողբ պալու, իսկ ընդամենը 2 տարի հետո պիտի կորցներ իր կյանքի ամենաթանկ էակներից մեկին, իր որդուն Արտավազդին, որը հաստորեն դարձավ Վանի վերջին պարետը 18 թվականի նոյեմբերին քրդական հարձակումների ենթարկվելով, երբ որ գաղթից դուրս էին գալիս, բանը վանքի բերել եք այդ նկարները, թե չէ։ Եվ մի երկու բաներ կուզեմ այդ դեպքում խոսենք արտիկի մասին եւ ամփոփենք։ Սա National Geographic-ն է, հին դիզայնն է աշուշտ այս ամսագրի, հիմա դեղին գույնի է, եթե աշխարություն տասներ, ուրեմն 1919 թվականի օգոստոսին, որոշ ժամանակ անցել է անշուշտ, մինչև լուսանկարը նյութը հասել է Ամերիկա, և հենց առաջին նյութերից մեկը, որ մենք տեսնում ենք, ասում է կոտորազների միջև բանում տեղի ունեցած, նկատի ունի 15 թիվը և 17 թիվը միջև, բայց արդեն օգոստոսի 2 տարի անցել է նյութը, ես տեսել, և նշում է,
Մայնակ Օուեն Ուիլյամս հեղինակն է, երեք պատկերազարդումներով, երեք լուսանկարներով։ Եվ 19 թվականին մենք տեսնում ենք այս հոդվածը, եւ տեսնում ենք որբերին, ամենայն հավանականությամբ որբերին, թե ինչպես են ռազմական հրացան կրակելու եւ հրացանաձգությանը պատրաստելու մարզում հրացան։ Փայտից հրացաններ են պատրաստված, մոդելային, ինչ որ ձեր դիտակիցները, եւ երեխաներին պարկած վիճակում կրակել, կկանստված եւ կանգնած վիճակում։ Եվ արդեն այստեղ տեսնում ենք ինքը հրահանգի չի հանդես գալիս, որ երեխաների ինքնապաշտպանության այդ արվեստի սովորեցնի։ Եվ մյուս լուսանկարում տեսնում ենք արդեն թուր է հանձնում երեխաներին, նայեք ուղղակի ամենը, մեկը փապախով է, մեկը Կովկասայի գդակով, մեկը զինվորական գդակով է այստեղ, մեկը այսպես ծուր բանով է նայում հայացքով, եւ տեսնում ենք թուր հանձնելու արարողության, այսինքն բոլորը կանգնած են Թումանյանի հողովտին։ Եվ իր կենտրոնության օրը բարված լուսանկարները, որոնք տպվել են ամերիկյան այս աշխարհահռչակ հանդեսում։ Փայտե թուր, որը տալիս է հրամանատարը։ Իհարկե մենք մեր հանդիպումներից մեկի ժամանակ անպայման այս օրերի Թումանյանի որդիների գործունեության մասին կխոսենք, որովհետև իրենք իրենց դիրքում ևս շատ առանցքային դեմքեր են եղել, գործել են, նույն Մուշեղ Թումանյանը, և Մուշեղ Թումանյանի վկայագրություններում էլ բազում փաստեր կան, արձանագրություններ էլի ականատեսի, որ ինքը տեսել է, թե ինչպես են վարվում երեխաների հետ և այլն։ Եվ մենք դրանք առանցին կադրադառնանք, զավակների մասնակցությունը պատերազմական օրերին և իրենց տեսածն ու ապրածն ու արձանագրածը։ Դա մի առանձին թեմա կլինի, որի շուրջ մենք կունենանք անպայման մանրամասը զրույց։ Թումանյանի մասին այդ բոլոր հուշերը ի՞նչ դերքում ապահովել։ Հա, սա թանգարանի կողմից հրատարակություն է, որը ցեղասպանության 100-երորդ Թումանյան թանգարանի կողմից է հրատարակվել հայոց ցեղասպանության 100-երորդ տարելիցի շրջանակում։ Հայկական հարցն ու իր լուծումը ըստ Հովհաննես Թումանյանի այսպես է վերնագրված, Թումանյանը հոդված ունի հենց այդպես հայկական հարցն ու իր լուծումը, այս ամբողջ ժողովածույում ներառված են հայկական հարցին վերաբերող Թումանյանի բոլոր տեսակի, բոլոր ժանրի գործերը, եւ հոդվածները, եւ ճամփորդական օրագրերը, եւ չափածով, այսինքն պոետիկ, բանաստեղծական գործերը, եւ առաջին անգամ այստեղ հրատարակեցինք նաև խնդրագրերը, որ թանգարանի արխիվում կային, և օրագրերը, որոնք ճամփորդական առաջին անգամ հրատարակվել էր Թումանյանի ակադեմիական հրատարակության 8-րդ հատորում, ինչ-ինչ պատճառներով, դե խորթային տարիների հրատարակություն որպես որոշակի կրճատումներով, հա, հատվածներ կային, որոնք դուրս էին թողնվել, և երբ որ համեմատության մեջ հասկանալի է դառնում, թե ինչու կարող էին այդ հատվածները դուրս թողնվել, և այստեղ մենք ամբողջականությամբ կարողացանք ամփոփ ներկայացնել այդ ճամփորդական հայկական հարցը ու իր լուծումը ըստ Հովհաննես Թումանյանի։ Իր լուծումը ինչ է ասում։ Իր լուծումն ասում է, որ մենք մեր ներսից ենք փչացած, ուրեմն ներսից է գալու փրկությունը։ Չէ, ինքը քննում է, իր գոնե այդ մի հոդվածում Թումանյանը քննում է գրեթե բոլոր այն պետությունները, որոնք այս կամ այն կերպ առնչություն են ունեցել հայկական հարցի հետ, և որևէ մեկի նկատմամբ Թումանյանը բացարձակ հիացմունք չունի, բոլորի նկատմամբ ունի խիստ վերապահում, և այդ ամբողջության մեջ մենք ուղիղ տեսնում ենք իր բանը, որ որպես ազգ մենք պիտի առաջնահերթություն ունենանք մեր ազգային շահը։
հա, ինչպես որ այլ ազգեր, այլ պետություններ, երբ որ հարաբերվում են քո հարցի հետ, հարաբերվում են իրենց շահի դիտանկյունից, եւ ասում եմ, մի պետություն կարող է հայկական հարցը համարել 30 տարեկան, մյուսը 50 տարեկան, ասում է, ճիշտ էնպես, ինչպես որ այդ հոդվածի մեջ ասում, ճիշտ էնպես, ինչպես որ մենք որևէ մարդը, երբ որ ճանաչում ենք ինչ որ մի տարիքում եւ հետո իրեն այլևս չենք հանդիպում, մեզ համար այդ մարդը միշտ մնում է այդ տարիքի մեջ, այսինքն նայած որ պետությունը հայկական հարցին որ փուլում է հարաբերվել եւ իրեն թվում է, թե հայկական հարցը հենց այդ պահից է որ ծառացել է, միշտեր ասում է հայկական հարցը հին է, շատ հին, եւ իհարկե Թումանյանը այդպես իր համար գոնե դնում է 1453 թվականը, երբ որ թուրքական այսպես բանը եկավ դեպի Կոստանդնուպոլիս եւ Այա Սոֆիայի տաճարը այսպես խորհրդանշական կերպով վերցնում է որպես մահմեդական աշխարհի դեպի քրիստոնեական աշխարհ այսպես կենտրոնը իրեն դարձնելու սկզբնակետը, հա, եւ այստեղից ինքը բխեցնում է հայկական հարցը։ Ես եթե լինեի Թումանյանը, իհարկե լավ արի դեմ երկու հասկացողության անդրադառնանք նորովի, որտեղ մենք շատ ենք այդ հին կլիշեների մեջ թաղվել եւ չենք հասկանում ինչի մեր մոտ է, որ ամեն ինչ փոխվում է, մեր մոտ ամեն ինչ չի փոխվում, շուտ բոլոր ամեն ինչ փոխվում է, բայց մենք մնում ենք մեր պատերացումների, մեր մտակաղապարների անփոփոխության մեջ։ Օրինակ հայկական հարցը կարելի էր սկսել նաեւ այն առաջի դասախոսության ժամանակ, ազգմախոտոր, չէ՞, նամակը կար հայտնի, երբ որ ուղարկում է պարսիկ թագավորը Բյուզանդիայի կայսր Մորիկին եւ ասում է, մի ազգը երկուսիս անհանգստացնում է, արի դու սրանց տղամարդկանց զորքին տար, քո թշնամիների հետ կռվացրու, կոտորեն թշնամիներին, թշնամիների դե կոտորելու, թշնամիները իրանց կոտորեն, մենք այլի շահելու ենք, իրենց են կոտորելու, իրանց երկրում մնան, պետք է խոտոր լինեն, անընդհատ պետք է սեպարատիստ, ավտոնոմիստ եւ այլն, եւ այլն, հիմա այսպես ինչ որ երկիր ուզեն, երկրամաս հետ ուզեն, երկու հասկացություն ուղղակի վերլուծենք, ուղղակի մաս-մաս քանդենք եւ չհավակենք։ Հայկական հարց ով է ձևակերպել, օտարները, չէ՞, հայկական հարցը բան էթիկլապեդիայում դա ձևակերպված է, չէ՞, չէ՞, էլի սխալա, էլի սխալա, հայկական հարցը ձևակերպել են օտարները, ոչ թե մենք, հասկացություն ենք, լսարանը ձևակերպել է ելնելով իր շահից, այսինքն հայկական հարց կա ոչ թե այն լուծելու համար, կետ 1, ոչ թե այն լուծելու հայերի շահերից ելնելու, կետ 2, որտեղ հայկական հարց կա, որտեղ պետք է մենք օգտվենք մեր շահը տեսնելու, սա է։ Եվ Թումանյանը այստեղ նույն այդ բանը ադոնցը նույնպես գրել է, մենք ում ենք ձևակերպում հայկական հարց, ֆրանսիացուն, ռուսին, ամերիկացին, պարսիկին, անգլիացուն, իրենց համար այդ հարցը չկա, հարցը կա այն ժամանակ, երբ որ իրենք թեկուս փոքր էսկան շահ կարող են ստանալ այդ հարցի ակնարկելով, այդ հարցին անդրադառնալով, մեր օրերում տեսեք դա, հայկական հարց ներսում ձևակերպած հայկական չի կարող բնությունից լինել, որպեսզի դու դա ձևակերպես եւ ինչ որ լսարանի տաս որպես դիմում, հայցադիմում կամ պահանջ, չի լինում այդպես։ Հիմա եկեք երկրորդ հասկացությունը վերցնենք, պահանջատիրություն։ Իմ տեսակետը վերջերս էլի հանրային ելույթում ասեցի, պահանջատիրությունը դա մի բան է, որը դու ուզում ես դրսի լսարանից, չհասկանալով եւ չգիտակցելով, որ որևէ մեկ ուշ, որևէ մի տերություն քո պահանջին, եթե շահ չունենա, չի ընդառաջ, որտեղ այստեղ նորից մարտավարական և ռազմավարական սխալ ենք թույլ տալիս, մենք միշտ ուզում ենք, որ մեր հարցը մեզնից դուրս լուծեն ինչ-որ մարդիկ, պահանջ ենք ներկայացնում, ում, Միավորած ազգերի կազմակերպությանը, ազգերի լիգային, միջազգային հանրությանը, որը չկա, քանի դեռ պահանջատիրությունը ներսից չի սկսվել, ինքներս մեզ ինչ-որ բան պահանջել ենք, ինքնակազմակերպել ենք, Սպյուրք Հայաստան խոսացին, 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 հենց այդ ուժերը թույլ չեն տալիս, հենց այդ ուժերը թույլ չեն տալիս, որ դու ճիշտ մարդկանց ճիշտ տեղում ունենաս պաշտոնյաներ, հա, գիտակից մարդկանց, հիմա բոլորը խոսում են մերիտոկրատիա,
քաղաքագիտության մեջ ինչ է մերիտոկրատիան։ Լավագույններին, պրոֆեսիոնալներին, գործի գիտակներին նշանակում են ճիշտ տեղում, որպեսզի այդպես պետություն ամրանա, պետություն ստեղծվի, մարմին ստեղծվի։ Հիմա դրսում մերիտոկրատիա է մեր մոտ։ Մեր մոտ չի եղել դա։ Ինչ որ պա սխալմունք պատկերացում եղել, որ հա, այս մարդը ինչ լավն է իր տեղում է եւ այլ։ Բայց խոշոր տերությունների մոտ քաղաքականությունը կամ օպերացիոն կոդը, այսպես ակոչում, չի փոխվում։ Կարող մի քիչ այլ ձև լինի, բայց չի փոխվում։ Ռուսաստանը ունի իր օպերացիոն կոդը հայերի հանդեպ։ Հայերի հանդեպ, ոչ թե հայկական պետականության։ Հայկական պետականություն ֆայլ չկա այնտեղ։ Կայսրությունների դեպքում Օսմանյան կայսրություն չկա, վրացական պետություն, չկա ադրբեջանական պետություն։ Իրենք նայում են որպես նախկինների կտորներ, որտեղ ինչ իրավունք ունեն իրենք ունենալ պետականություն եւ սա է մտահոգությունը։ Մենք դա չենք ուզում հասկանալ, ուզում ենք, որ այդ հայկական հարցով ամեն ինչ դորդուբեշ ավի լույսը մեր օգտի։ Այդպես չի լինի։ Մանավանդ որ քո ներսում ունես այն ինչ որ ունես։ Եվ պահանջատիրությունը ներսում ձևակերպած ներքին պահանջատիրություն չենք ուզում։ Ուզում ենք անպայման դուրս հանենք այդ պահանջատությունը, դրսի լսանից ակնկալենք, որ մեր գեղեցիկ աչքերի համար պետք է գա փրկի ֆրանսիացին, անգլիացին, ռուսը եւ այլ, բայց ինգլիսը մեզ փրկելու որևէ եղանակ չենք մշակում։ Ճանաչենք, որ մշակենք, որովհետեւ երևի ճանաչենք։ Մոմերը դեռ վառ է։ Հա՞։